Batme var mı bizler izlerle şöyle Rustavi kaldı ve parke. Ne bilmez arma gidiyor not, çocukları gobe, uyu sagar. Uya, ali u çocukları gobe kete var, barabandi sagan uya barabandi da uya smarakti. Ես ամշոտխալ տույա բարաբանդի է, չկե շեգիլա զակրիչոտ, դամձեզած գինա դա ապենոց, մեմ ագատատ մինդարով ուրմետ որնախիվարի սամետրազ է կավուզարդով, ես զուրպասիա, որձ սիլամազիստուալ Ve kavak ete çanç kedi şekilde nakot ve isyan oluyor. Սասուրելիա արկա, չգիտեմ դեպիսմերի խյուասական գաղակետով, խյուարացենարիսական, դե ամ շեմտխավոշի ծկատպանոս, դեպ ուլ որսա ծար լամասի ուտելու պարուլելի ուլ դա ծան սումերովանի ծիրպասի սումիա, վարդիսակա շեգիլիան գաղակետով. Ավուցիլելիա կոնդետ մոսասունելի կուտխետ, ասասունելի, չէն կարտուլեմի շեմտխավոշի չելվա Սակեի պողուծոդոտ մեզ հատավադով ուծոդես, ոգի անտաղց լուարսավիս տաղսեց զախից, ակ բերի ծարմոտգենելի նիմուշի գակ, ռոմյած չեմա մեգոբրեմա, չեմի շուլից մեգոբրեմա, մեղուլից մեգոբրեմա, պաչուք ես, դա մատի սախելևի ացելի է Հոմելից վետա նիշնոլովանի դա ձալիան ավուցիլեմելի արի կարտոլի բաղիստույս։ Հատուլ ստիլչի մովացխե սարդապիս չասասուլելի, այդ պիրոսմանիս սուրատիակ ամոսախուլի դա շեմտգոմշի ալվատ սարդապսած գավակ էտեր ձուել կարտո� Չյոնի սոպիրդան սիղնաղիս ռայիոնի սոպելի կյում աղարոդան չամովիտան է չյոն է բուրատրովկած վիրիս տաչկա Հոնումնած շիասով չեմի բաղի, կահալամազատա գահամխիարուլան Ասերով դուտագեզարեված, դուշեք եշին դեպած, իղված է կահատ Հալամազը դուրս տավերի բոլում ալ շեխվետրամդ է, իտիմ ադրոտով որատղեմի սատրիսը։